için bayramı başka fazla etmeler. Bazı yerlerin kaygıdan, bin kaygıdan da da üretimle. Hazırı görelim niçin atarım. Հետո երկար ժամանակ պետականություն չենք ունեցել, անդադ գործել ենք մեր մշակույթը ու արդեն 17-րդ տարում մենք խմար չունենք, որ խազերը կարողանար կարդալ։ Միտար Սեպաստացի վերջին հոգևորական կարողան մեր կարդալ, բայց ինքն էլ որևէ գրություն, որևէ բան չի թողել, որ կանոնար կամ ինչ-որ ինֆորմացիա խազերի մասին։ Ու Կոմիտասը 19-րդ տարում, երբ հավաքում էր մեր ժողովրդական երգերը, բազմատայնում ու շատ մաքրում, հասկացավ, որ եվրոպական նոտագրությունը չի արտահայտում մեր երաժշտության բոլոր նրբերանգները, տարբեր են շատ, տարբեր համակարգեր են, ու հասկացավ, որ պիտի ուսումնասիրի խազերը։ Ինքը իհարկե գտավ բանալին, բայց հետո Կոմիտասը դիտում ենք էլի չունեցան պետականություն ու մեր դպրոց նորից այդ ձեռագրերը ուղղակի մնացին թղթի վրա, կյանքի չկոչվեց։ Հիմա մենք ունենք մի շատ լավ մարդ, շատ մեր հիմնական Արթուր Շահնազարյան, որ խազագետ, կոմիտասագետ է ու ինքը զբաղվում է դրանով, ինքը հատորներ ունի արդեն հրատարակած, Կոմիտասի աշխատությունների ունեց խազերի վերաբերյալ։ Ինքը ասում է, որ չի կորել։ Կա Կոմիտասի գնացած ուղով գնացել ու գտել եմ բանալի խազերի, բայց մենք երբ մի քիչ ավելի լավ պետություն պիտի ունենանք, որ դա նորից կյանքի կոչում էր դպրոցի հիմքում գտնի։ Կոմիտասի պատարագից 3 տեսակ Oh.
շրջան է, բայց ուզում ենք մի քիչ աշխարհիկ ստեղծագործություններ երգել, համարելով, որ մեր աշխարհիկ մշակույթն էլ հոգևոր արժեք է, ու մի քիչ ավելի աշխուժ ստեղծագործություններ ենք ընտրել, որտեղ մեր ժողովրդի մեջ տպավորություն է, որ Կոմիտասը դա միայն սուք է, Կոմիտասին եղեռնի հետ են ասոցացնում, բայց մենք չգիտենք, որ մենք Կոմիտասը Կոմիտասը ազգագրագետ էր, Կոմիտասը մեր ժողովրդական երգերն էր, ջրի երեսանում, իսկ մեր ժողովրդական երգերը տխուր չեն, դրանք հզոր են, ուրախ են, մեր երգերի 90%-ը դրանք բարերգեր են, երգենք ընդհանրապես. Thank you.
բացահայտենք այդ հարստությունը, ինչ որ մենք ունենք հողի տակը։ Oh,
երկու երեսունական թվականների Ալեքսանդրիայի իրադարանի համար պատմանում է Լիանենի աստվածաշունչը ինտեգրալը ունարելի ունենալ եբրայերենի պատմանում է ունարելի ովքեր մեծ իրադարան կա Ալեքսանդրիայի մեջ ես տեսնելու չեմ տեսնելու քիչը որը պատմանում է ունարելի եւ պատմանում է կատարում է 70 հատմանիշներ 70 հոգեվաններ որոնք Եբրայերենից պատմում են հունարենի նրանց մեջ ունենում է մի անձնավորություն ավանդության համաձայն որի անունն է Սիմոն Սիմոնը պատմում է Եսայի մարգարեությունը եւ այդ մարգարեության մեջ եւ ձերությունը մի հատված կա որ ասում է որ ահա քույրը պիտի հրեանա եւ որդին պիտի ծնի Եվ նրա անունը դիտե Քեմանուել ու նշանակում է Աստված Պետր։ Սիմոն ասում է, որ ուրիշ ոչ պիտի հրեանա, եւ ոչ որդի պիտի ծնվի։ Դրա նա նշանակում է, որ հույները, ովքեր հիդության մեջ առաջացած են, մեր ազգին ձերք են ապրել, ոչ ինչ են գրել։ Եվ ինքը որոշում է չթարգմանել այդ հատվածը։ Եվ ասում է, որ նիր է կավի վրա, իր քնեց այդ քրճակության ժամանակ։ Եվ երբ որ արտացավ, ոսկե տարերով դրված էր, ահագույսը պիտի հրանա եւ ոսկի դիզրի է դրանքը պիտի զրեն եւ անվեն։ Եվ ասես դեր Աստված, քանի որ ես չհավատացի քո այդ ոսկի, թույլ որ ես տեսնեմ դա։ Եվ ասում է, Աստված կապեց եւ երկրի չմաղացավ, մինչեւ որ Հիսուսը ծնվեց։ Եվ 40 օրական Հիսուսին կյանքի առաջին, երբ որ լարան դաճար, արևմտյան, արևելյան դուրը որ փակեր, որտեղ հիմա տեսեք, ես կոմը դուրս չունեն։ Ին դաճարները, օրինակ Սոլոմոնի դաճարը ուներ դռներ 4 կողմից։ Եվ այդ դուրը փակված էր, որտեղ արդյոք մարգարեություն կար, որ ոչ ոք երկրով չի ասնի, բայց միայն Իսայի Տեր Աստվածը։ Եվ ասում է ճարչարությունը բացվեցին այդ դռները իրենք իրենց, եւ ժողովուրդը դրա համար էր, որ ճահերով երբ ան դուրս եկան քնարու ուրեմն առաջ տեսնելու տաճարի կողմը ինչ կա, ինչ կատարվեց։ Եվ ասում է Մարիամը այդ դռնով անցավ եւ մտավ տաճար։ Եվ Սիմոնը տեսավ ու հասկացավ, որ այն ինչ որ ինքը սպասում էր դարեր շարունակ, կատարվել է։ Եվ գրկեց Մանուկ Հիսուսին Եվ Աստվածաշունչն ասում է, որ այժմ ովքեր ասես, արձակի մի հոգին, խաղաղությամբ, որտեղ իմ աչքերը տեսան փոքրությունը, որը լույս է ընդհանուրների համար եւ փառք Իսրայելի ժողովրդի։ Եվ դարձավ դեպի Մարիամ եւ ասաց, երբ քո սրտով է սուր պիտի ասնի։ Նկատում ես, Հիսուսի մահը, եւ որդու մահը, որ պիտի դինես, եւ սուր պիտի ասնես մոր սրտով։ Եվ ծիրոջ ամեն մի չարչարանքը, որ 7 չարչարանքներ են դրա, որ ջուրը քիչ դրել, պսակ դրեցին, շեփսակ դրեցին եւ քին, չէ՞, եւ այլն եւ այլն։ Ուրեմն 7 չարչարանքները ամեն մեկը մի սուր է, որ ոչ սրտով ասում է, որ խաչակարի մոտ է։ Եվ այս մոտիվներով բազմաթիվ նկարիչներ նկարել են ուրեմն սրտապատկերներ, որտեղ պատկերված է իր մայրը 7-ը սրերով սիրտը խոսված։ Եթե դա է Սիրտը 7 սրերով կոչված է ուրեմն։ Լավ։ Ուրեմն սիմիստրը ուղղել է նշում է, հա՞։ 7 վերք։ Այսպիսի մի պատկեր է նաև եղել, այս պատկերն ասեմ, ոչ թե եղել, այս պատկերն է, որ 1756 թվականին Արևմտյան Հայաստանի վանքերից մեկում է, որ գծվել է, կապվել է։ Հետո Արևելյան Հայաստան է տեղափոխվել Ամիդյան ջազերից հետո, ավելի շուտ ավելի, Ամիդյան դարձեց ավելի առաջ, 1800-ական թվականների սկզբերին, վերևել է Գյումրի, հետո ավելի հարիջավանք, հետո տարերի մեջ միասին, քանի որ ինքը բժշկարար սրբապատկեր, ես բազմաթիվ դաշտեր գիտեմ, բժշկություններ գիտեմ, մեր օրերը կատարված, ուխտավորաբար աստվածածնի տոնին այստեղ այցելած բազմաթիվ մարդկանց, որոնք նույնիսկ Սա չի կարելի ասել հավատացան են կամ բան այն ժամանակով են, բայց ուտավորաբար այստեղ եկած շնտրած աստվածավոր բարեխոսությունը եւ ստացած բժշկություն։ Ուրեմն այդպիսի բազմաթիվ պատմություններ կան,
Եվս պատկերը ժողովուրդը շատ է սիրել։ Եվ հատուկ եմ եմ ասում, Սարգսյանն էս եկեղեցին, որ իշխանապես վերադարձում են եւ դնել այստեղ։ Ամեն տարի աստվածամոր տոնի նաեւ այս ճապորը դուրս է հանում, պատմական պատմություններ լինում այս ժողովրդի, ուրեմն այս լոց վեր պատկերի անունով է բերվում այս քերտերեսին, լոց սրերով Գոսպած Աստվածամայրը։ Իսուր Աստվածածին է կոչվում, բայց աշխարհին այս եկեղեցին է, որ երկու անունը երկրորդ երկեր Իսուր Աստվածածին, եւ այդ երկու անունները նվիրված են Աստվածամորը, որտեղ մյուս եկեղեցիներն են Աստվածածին կոչվում, առաջին անունով, նոր երկրորդ անունով այն անունը ինչ որ ունի Սուրբ Գևորգ, Սուրբ Հովհաննես եւ այլն։ Որոն եկեղեցիները աստվածածին, դրանա բոլոր եկեղեցիների խորաններին են աստվածավոր պատկերն է դրված, լավ, սա էր 7 երկի, եթե կարծացեմ պատկերը, իրանում ամեն մի, Հիսուսի ամեն մի չարչարան մոտ սրտի համար մի հետ է, այդ մոտ ինդրով եսպիսի պատկերները մեկանվել, լավ, աստանանին, լավ, ես տեսել եմ ես եկեղեցում մի կնոջ, որ արդեն պատիվ կարելի ասել, որ էլի աստվածամոր տոնին է եկել, և խոսեցին գիտեք, և ասես գիտես, դեն այդ ասեց, ես բժշկություն եմ եկել այստեղ, 1980 թվականին, ինչ ա, և այդ հետաքրքրվեցի, ասես, որ ես շաքարով ունորդություն ունի։ Իրոք է շակար ունեի, մանդություն ասենք, այդ շակարով է անդրումոց ասեն չի գիտեմ, ու չիս կինեն սրվա, դեր դինալում կերով կար։ Բայց ասում է, ես եկեմ էի գերենքան բարձրի, ու ես երբոր աստվածամոր պատկերի ուղթի որ ես հանեցին է աստվածամոր պատկերի պատկերով, ես չեն կարողանում դուրս կար, դուրս չէ կար, եվ մինացի եր գերեցում, եր խնդրեցի իրամոր բարեկությունը իր որդու արջև, որ դեր ինձ բժշկություն պատկերի, եր ես զիշկեցի։ Մի ուրիշ պատմություն էր պատմել, հետո կգենարկում էր ճաշտեր է կանվերը վերում։ Ուրեմն այստեղ մեր Դմիտրի Հայտն ենք, հիմա ողջ եմ Պետրոսկով, անուն բան չեմ ասում, ուրեմն 7 անգամ եմ եվ այստեղից, տեսա մի կին է դուրս գալիս, բան հաստատվելով, ինչպես աչքերը ուղղած եւ այլն, հրացեցի ճիշտ ասած օրենական տարիներին մեր, և ասում են ինքն էլ այս քաղաքի շատ ճանաչված ընտանիքներից մեկի ում էր այդպես ասեմ, ընտանի անդամ էր, ասեցի հետաքրքրվում եմ, մեկ ինչ ասեց դա ասում էր, իմ անդամ էր, ցանկ որ ծանոթություն նայ ու ասում ինչ ապատեր, ինչ էր ասում, ես ասեց, թե հայ ասեց, ինչ մերն է չէ դա, ձեց թաքսկեր են, Ֆրանսիա տարան, Պարիզում ասեցին, որ տարեք ինտերնետ, ես էլ եկել եմ, աղություն եմ, ասում եմ դիանոր պարաջոսում է եվ այլը։ Ասում եմ ինաց, ինաց բորված այդ է որ չէ, ինչ է անոնց է լավ, ինչ է ոսպես են, ասը պարի հեսով։ Ինը կարգնաց այդ եկեղեցում մեջ, հիշեցի, ասեցի այդ դուք չի մերդելի։ Ասես դես դեր այն ինչպես ուրիները խոսեցիք եկերեցի ձեզ դուրս եկա դիավոնս առեցվոսությունների տնտում է ինի բորսու աչե, որ դիտի մի շիասմա ես դուրս է, կանաջոն դրը տարես դուկել էր, ոչ մի պան վրաշ չի էր էր, չեն կարացեք էր դուրս արված էր էր, ոչ ինտա չի էր էր, ուրեմ են մեր որելում նա չիրաշներ կան, այս որ ասպած, ենքանի ասպած է, դարան ասպած չի, եմ ինդ իրիս իր մետակույս է, իրամոր պարեկոսություն է, ես շնորհակալ եմ նա սկզբաց եմ դիտում, բայց ես շնորհակալ եմ ապրիլին դեռ չեմ ճանաչում Ես ձայնագրենք միրովը։ Այսօր ասել եմ թանկյան առավության անկենտրոնին ինքեր պատարածին խարը էլ են լուր սանում էր ասել խոստով ախիրովեցին։
Ոչ մեր մոտ։ Ես դեն իրեսի, դեր անձեզ եմ կատրով։